Հարգելի գյուղապետ, խի խոսքերի տեր չես ըլնում։ Ես չեմ հասկանում ձեզ։ Տղուդ հեծանի վեր խոստով է, չէ՞։ Արի ոնց սպրավեդլիվի ա, տենց անենք։ Էդ հեծանիվը դու գնա արդ երեխու տակ, որ վաղը մյուս օր ինքը քեզնից վատ օրինակ չվերցնի։ Դե ոնց ասեմ, ինքը միշտ ստանում է իր ուզածը, մի անգամ էլ թող տեսնի, որ կյանքում կարող է մի բան ուզի չունենա։ Էդ դաստիարակչական հարցերը թող։ Մարդուն բան ես խոստացել, չէ՞։ Ինքը իրա փայը կատարել ա, չէ՞։ Ըմի քո հերթն ա, ոնց որ ասում են։ Այսօր որ դու պրապուսկատ արիր, տղեդ կմտածի օքեյ ա ինչ-որ մեկին խոստում տալ ու չկատարելը։ Ու հետո վաղը մյուս օր որ մեծացավ, ճշտիդեմ թշնամի ա դուրս գալու։ Հետո ո՞վ ա դրա պատասխանը տալու։ Ես։ Այ ապրես։ Դրա համար էլ հիմիկվանից այդ հարցերը լուծի, որ հետո իմանաս, ավել պակաս խոստումներ տալ պետք չի։ Պետք է տոնոր անես, լավությունը պետք չի քտով մրթով անես, անիմաստ։